Մեր բրչին Տեր Հիսուսյանով գողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ, քույրեր, թող Աստծո օրհնությունը հանգչի ձեր բոլորին վրա, Աստծո փառք ունենք, որ Տերը մեզ բայեց մինչև այսօր եւ իր շնորհքով պիտի շարունակենք աղոթքի շուրջ մեր խորհրդածությունները։ Այնպես որ այս ուրբաթ վերջին ուրբաթն է մեծ բակի շրջանի մեջ գտնվելով փափակեցա աղոթքի շուրջ խորհրդածել, եթե Տերը գամի եկող ուրբաթ, որ ավակ շաբթվա ուրբաթն է, թաթար պիտի առնենք, որովհետև այն օրը առավոտուն ժամը 11-ին Թորոնտոյի մեր եկեղեցի մեջ պաշտամունք պիտի ունենանք, այնպես որ բոլորը ծիրով հրավիրված եք ավակ չորեքշաբթի երեկոյան եւ նաեւ 5 շաբթի երեկոյան ժամը 7:30-ին, այնպես որ անոնք որոնք մեզի մոտ են այս շրջանի մեջ կգտնվին կրնանքալ, իսկ ուրբաթ առավոտուն ժամը 11-ին ավակ ուրբաթ օրվա պաշտամունքը պիտի ունենանք եւ նաեւ երեկոյան ժամը 6-ին Քեմբրիջի մեջ պաշտամունք պիտի ունենանք, անոնք որոնք Քեմբրիջի շրջանի մեջ կգտնվին եւ մեզի գունգընտրեն, այնպես որ հրավիրված եք։ Հետևաբար եկող ուրբաթ զանց պիտարնենք մեր սերդողությունը, որ ամեն ուրբաթ գնենք Թեսաղոնիկեցված թուղթեն։ Աղոթենք իրարու համար եւ այս ճշմարտությունները, որոնց շուրջ կխոսենք, մեր սրտերու մեջ տեղ գտնե եւ բդուղ տա։ Շարունակելով ուրեմն մեր խորհրդածությունը աղոթքի մասին, բավական գետեր հիշեցինք, անցյալ ուրբաթ տեսանք, թե համարձակությունով գաղոթենք, ծոմաբահությունով գաղոթենք, հավատքով գաղոթենք եւ համարձակությունը այն համարձակությունն է, ոչ թե հանթկնությամբ աներգյուղ Աստուծո գմոդենակ կխոսենք, հաբա ամենայն երկուածությամբ կխոսենք մեր խնդրանքները կներկայացնենք, ինչպեսզի հունարեն բնակիրի մեջ համարձակություն բարին բնակիրը Փարիսիան, որ կնշանակե Փարիսիան կնշանակե միտքդ հայտնելու համարձակությունը։ Այնպես որ մենք երբ Տերոջ առջև գնանք, որպես իր զավակները, իր որդիները կգնանք եւ կհաղորդակցենք իրեն հետ, ան մեր երկնավոր հայրն է, այնպես որ փառք կտանք այս մեծ շնորհքին համար, կրնանք համարձակությունով մեր խնդրանքները ներկայացնել, մեր միտքը հայտնել եւ անոր առաջնորդությունը խնդրել, Աստուծո առաջնորդությունը խնդրել։ Եվ այսօր պիտի վերջացնենք շեշտելով գետի վրա, որ աղոթներու մեր աղոթները պատասխանվելուն պայմանները։ Ինչպես ասած ենք, մենք գաղոթենք ոչ թե աղոթելու սիրույն, ցույց տալ այլոց, թե գաղոթենք, մենք անհավատ չենք եւ այսպեսով գաղոթենք բարի բարդականություն։ Ոչ, գաղոթենք, որբեսի մեր աղոթները պատասխանվին, գաղոթենք, որբեսի Աստուծո ընդունելի դառնան մեր բերնի խոսքերը, մեր սրտի խորհուրդները, մեր փափակները, մեր խնդրանքները։ Ուրեմն մի քանի պայմաններ պիտի հիշեմ այս ուղղությամբ, որ վստահ եմ, որ բոլորիս կհետաքրքրե։ Բոլորը դալ կհաստատեք, թե մենք գաղոթենք, որպեսզի մեր աղոթները Տերը պատասխանե։ Ուրեմն առաջին պայմանը, երբ սիրտը ուղիղ է Աստուծո առջև, Արագած 15:8 գսե ամբարիշներուն զոհը Տերոջ առջև բիղձ է, այսինքն անոնց աղոթքը, բայց ուղիղներուն աղոթքը անոր ընդունելի է։ Ուզես աղոթներդ Աստուծո ընդունելի դառնան, եթե պատասխանդ այո է, ուրեմն ուղիղ սրտով անոր հետ քալե։ Երբ Աստուծո առջև գուքանք սիրելիներ,
աղոթելու ավելի ընդունելի եւ մաքուր եւ ուղիղ սիրտ ունենալ առանց բարերու ավելի լավ է, քան շիդակ շարադրված բարեր, սակայն զուր սիրտով։ Այնպես որ բեք չէ մորնանք, թե մենք ամենակետ սուրբ եւ արդար Աստուծո առջև գգենանք եւ գաղութենք ու ոչ թե անցիմը կամ արցանի առջև։ Երբ Աստուծո առջև եւ մարդոց հետ ասալ երկրորդ պայմանն է, որ մեր աղոթները պատասխանվին, երբ Աստուծո առջև եւ մարդոց հետ կորցնական արդարությունով գաբրինք։ Լսենք այս ուղղությամբ, թե դերը ինչ կսե։ Կգարտանք Դարձյալ Արագած գիրքի մեջ 19-րդ գլուխ գսե. Դերը ամբարիշներեն հերու է, բայց արդարներուն աղոթքը գլսե։ Այնպես որ կորցնական արդարության մասին գխոսի մարդոց հետ մեր կորձերը պետք է արդարությամբ ըլլա։ Վասնզի դերոջը աչքերը արդարներուն վրա են ու իր ագանչները անոնց աղոթքին գսե Պետրոս Արաքյալ իր առաջին նամակին 3-րդ գլուխին 13-րդ համարի մեջ։ Կարևոր է, որ Աստուծո առջև արդարությամբ քալենք։ Երրորդ, եթե Քրիստոսի մեջ գնանք, մեր աղոթները պիտի պատասխանվին։ Գսե մեր Տերը, եթե դուք իմ մեջս գնաք եւ իմ խոսքերս ալ ձեր մեջ գնան, ինչ որ ուզեք պիտի խնդրեք ու պիտի ըլլա ձեզի։ Հովաննու 15:7։ Եթե Քրիստոսի մեջ գնաս եւ այս շատ բան գետատրե, Քրիստոսի մեջ գնալ հավատարմություն գենթատրե, զայն սիրել գենթատրե, անոր հետ քալել բոլորանվեր գենթատրե եւ անոր խոսքերն ալ մեջը դեղ գտնեն եւ այսալ շատ բան գենթատրե, որ Աստծո խոսքը արադապես մեր սրդերու մեջ պետք է բնագի։ Այն ադեն Աստուծո գամքին համաձայն բաներ գխնդրես եւ ոչ թե քուանցիտ եւ եսիտ կամ եսդ քուացունելու համար։ Այնպես որ այո, մեր Տերը սավ, եթե իմ մեջս գնաք եւ իմ խոսքերը սացեր մեջ գնան, ինչ որ ուզեք պիտի խնդրեք, ոչ թե մեր մարմինին ցանկություններուն համար պիտի խնդրենք, հաբա պիտի խնդրենք ինչ որ Աստուծո գամքն է։ Աստծո գամքին համաձայն եղած խնդրանքները Տերը պիտի պատասխանե։ Անշուշտ, երբ գսենք Տերը պիտի պատասխանե, բեք չէ եզրակացնենք, որ մեր ուզածին պես եւ մեր ուզած ադեն պիտի պատասխանե։ Եվ պատասխանը պետք է անպայման այո ըլլա։ Թերևս պատասխանը ոչ է։ Այնպես որ այսալ պետք է նկատի առնենք։ Չորրորդ պայմանը մեր աղոթներուն պատասխանվելուն, երբ անոր բադվիրանքները գբահենք։ Եվ նաև ավելին գա, եթե գարտանք առաջին Հովաննու 3-րդ գլուխին 21-ին 22 համարները, այսպես կսե Արաքյալը. Սիրելիներ, եթե մեր սիրտերը մեզ չմեղադրեն, համարձակություն գունենանք Աստուծո առջև եւ ինչ որ խնդրենք գարնենք անգե, վասնզի իր բադվիրանքները գբահենք ու իր առջև հաջո եղած բաները գնենք։ Կտեսնեք որքան հստակ է։ Դժբախտաբար հավատացյալներու մեծամասնությունը անհոգ անդարբեր ոչ Աստուծո գամքով գեհերակրկրվին, ոչ ալ գխորին թե արդյոք Աստուծո հաճելին ինչն է, որ ես կդարեմ։ Իրավ թուն քեզի հարցուր, յանքիդ մեջ հարցուցած ես, որ ըսելով ով դեր, արդյոք ես հաճելի անցմնեմ քեզի։ Իմ վարմունքս, իմ խոսքերս, իմ գենցաղս քեզի հաճելի է։
Այնպես որ ասալ պայմանները մեկն է, եթե գուզենք մեր աղոթները պատասխանվի։ Այս պայմանին մասին շատ մարդիկ չեն ուզեր լսել, նույնիսկ մեծ Բաքի շրջանը, որ արիտ գնձայ է մարդոց, որ իրենց կյանքերը աչքի անցնեն եւ հարց տան, ով դեր ինչպես կտեսնես զիս, իմ խոսքերս, փերնիս խոսքերը, սրտիս խորհուրդները, իմ կյանքս հաճելի է քեզի, անոր համար եկեղեցվահայրեր մեծ Բաքի ժամանակաշրջանը որպես կանոն դրած են եւ իրենց ժողովուրդներուն կներկայացնեն, կխոսին այդ օրերու մեջ, որ անոնք պետք է անձնակնություն ունեն։ Եվ միշտ հարց տանք մենք մեզի որպես հավատացյալներ, Աստված որ զիս կտեսնե, ան որ ամեն խոսք կլսե, ամեն խորհուրդ գիտե, գուրախանա, երբ զիս տեսնե։ Ուրեմն այս է կարևորը մեզի համար։ Պետք չէ մոռանանք, թե Աստված ամենակարող է, իր ժամայցուց ունի, իր ձեռագիրները հարաճ կտանի եւ գուզե որ մենք ալ բաժին ունենանք այդ ձեռագիրներու մեջ։ Ուստի այս աղոթելու առանձնաշնորհումը մեզի տված է։ Գագնգալ է որ երթանք խոսենք անոր հետ։ Հետևաբար պետք չէ մոռանանք, եթե մեղք կա մեր սրտերու մեջ, մեր աղոթները անպատասխան պիտի մնան։ Երբ մեղքեր գսենք, աշխարհի ագնոցով թիթված մեղքերը չեն։ Աշխարհի ագնոցով թիթված մեղքերը ոչրակորձություն է, անարդարություն, մեծ անարդարություն, գողոպտել, շնություն եւ այլն։ Ասոնք աչքարու մեղքեր են։ Երբ մեկը ոչիր մկործե, ոստիկանները կփանդարգեն զինքը։ Քինը պետք է վճարե։ Սակայն երբ մեկը հբարդության մեղքի մեջ է, ոստիկանները քալով զինքը չեն փանդարգեր։ Կամ եթե նախանցով լեցուն սիրտ ունի, մեղք է նախանցը, ոստիկանները քալով չեն փանդարգեր։ Կամ եթե ադելություն ունի սրտի մեջ, աններով հոգի ունի, այնպես որ այս մեղքերը լուրջ են Աստուծո համար։ Երանի թե այս ժամանակաշրջանի մեջ, որ վերջին շաբաթն է, այս մեծ պահեցողության կամ ծոմապահության այս արիտները, որ մեզի կդրվին, ոչ թե միայն ընթեղեններ եւ ցեթով երագուրներ ուտենք, լավ է, ըսելիք չկա, մարմինն առողջության համար օգտակար է, մի քանի կիլոյալ կգործունցնենք, սակայն կարևորը մեր սիրտերը Աստուծո առջև ուղիղ ըլլալն է եւ պատրաստ ըլլալ անոր պատվերները գադարելու եւ անոր առջև հաճելի եղածը անելու։ Այնպես որ եթե այս որոշումը գարնենք, նույնիսկ երբ մեր աղոթները չեն պատասխանվիր, չենք սրթողիր։ Քրիստոսի խաղաղությունը, որ ամեն մտքևեր է, մեր սիրտերը պիտի լեցնե եւ մենք Հիսուսի ուրախությամբ պիտի ապրենք, անոր խաղաղությամբ պիտի ապրենք, խաղաղության իշխան է եւ խոճապի պիտի չմատնվենք կյանքի դժվարություններու մեջ։ Ան մեզի օգնական պիտի լա, Սուրբ Հոգին պիտի զորացնե եւ մխիթարե։ Ուրեմն երանի թե այս ճշմարտությունները մեր մեջ դեղ գտնեն եւ խորհենք այս ճշմարտություններու շուրջ եւ այսպեսով մեր կյանքերը անոր հաճելի լան, թե երրորդությունը փարավորվի եւ թե մենք ուրախ լանք այս աշխարհի մեջ։ Դերը ձեզ արադաբես օրհնե իր բարքին համար։ Ամեն։